Ես տանել չեմ կարողանում հեղափոխությունները, ակում եմ բոլոր հեղափոխությունները, որովհետև ես խորապես համոզված եմ, որ Դասթայևսկի երիտասարդ ճիշտ էր, որ ասում էր, անիմաստ է, ամենանույնիսկ առաջադիմական հեղափոխությունը, եթե դրա պատճառով չափվել է գոնե մեկ երեխայի արձանը, ինձ համար անիմաստ է, Անգլիան, բոլոր ժողովրդների վզին հեղափոխություն է փաթաթում, իր երկրում երբեք հեղափոխություն չարեց, մի անգամ Կրոմվելը փորձեց ինչ-որ բան անել, խեղդեցին ու ասին այլևս մոռացեք, եւ ոչինչ չկործանեցին, պահպանեցին եւ իրենց թագավորությունը, եւ պարլամենտը, որ այսօր ամեն առաջադեմ երկրներից մեկն է, ու տիրում է աշխարհին, որովհետեւ նա չի քանդում 10 տարին մեկ, 5 տարին մեկ նորից զրոյից սկսում, նա պահպանողական առաջադիմությամբ է զբաղված։ Իսկ ինչ է նշանակում պահպանողական առաջադիմություն։ Այսօր մենք զզվում ենք մեր ինքնությունից շատերը, ասում են, «Դե ի՞նչ բարեր եք պարում, ոնց որ քրչոտ այդ գոմոտ բարերն եք պարում, իմ բարը դա է, այ քեզի բան, բա ո՞ւմ բարը պարեմ, ո՞ւմը պարեմ»։ Այ մենք սկսեցինք ուրիշի բարը պարում, ամեն ինչով ուրիշին, ընդօրինակեցինք նրանը, էն մեկինը, մոռանալով, թե մենք ով ենք, Հեղափոխությունից սկսվեցին այսօրվա խնդիրները, պարոն Հակոբյան։ Ոչ, այսօրվա խնդիրները սկսվել են 1918 թվականից, երբ որ մեծ իմաստնություն չունեցանք պահպանելու մեր 64,000 քառակուսի կիլոմետր տարածքը։ Ադրբեջանի Հանրապետությունը մուսաֆաթական մեկ գիշերում դարձավ բոլշևիկ, հասկացավ, որ այդ ուժը չունի բոլշևիկների դեմ կանգնելու։ Վրացիները, մենշևիկները մեկ գիշերում դարձան բոլշևիկ, հասկացան, որ չունեն այդ ուժը բոլշևիկներին դիմագրավելու։ Մենք չէ, մենք կռվեցինք մինչև վերջ, եկանք հասան 29,000 քառակուսի կիլոմետրի վրա, ասին, չէ, լավ, էլ չեն կարող, նոր հասկացան, որ չեն կարող, ու չարեցին, 64,000 քառակուսի կիլոմետր պետություն, իմաստնություն չունեցանք միանգամից դառնալու։ Որովհետև մենք մի բան պետք է հասկանանք, աշխարհում ամենակարևոր բանը ձևն է, ես դերասան եմ, ես դրանում վստահ եմ, եկեղեցու ձևը հանեք, ռիտուալը հանեք, եկեղեցին անիմաստ կդառնա, այնինչ շատերն ասում, ոչ, եկեղեցու գաղափարն է հետաքրքիր, եկեղեցու գաղափարը հետաքրքիր չէ, գաղափարը ես եմ, իմ մեջ է գաղափարը, ես չպետք գնամ եկեղեցի, որ գաղափարին դիմանամ, եկեղեցին է իմ մեջ, գաղափարը ես եմ, իսկ գերխնդիրը ո՞րն է, պահպանել իմ մեջը, ոչ թե գաղափարը, ինչպես Փանջունին է ասում, ճիշտ է, Ծապլվար գյուղը կործանվեցավ, բայց գաղափարը հաղթեց, այսօր էլ գաղափարը հաղթել է, պարտորեն պարտվել։ Ինչու պարտվեցինք պատերազմում, դուք ունեք այդ հարցի պատասխանը։ Ես ռազմական գործ չեմ, ցավոք սրտի, ես չգիտեմ, որ խախտել։ Արդյոք միայն ռազմիդաշտում, որովհետև շատերը նշում են, որ ռազմիդաշտում ենք մենք խախտել։ Ոչ, մենք ռազմիդաշտում չենք պարտվել, ես խորապես համոզված եմ, որ չենք պարտվել, որովհետև եթե լսել եք իմ կոչը, որ ես արել եմ, իմ կոչը պարզապես կոչ չէր կրվելու, իմ կոչ չէր պարզապես խաբվելու, ոչ, ես շատ պարզ ասել եմ, պետք է Աստծո ուշ խնդրես, որ դիմանաս այն ամենին, ինչը դու ի վիճակի ես փոխելու, ու փոխես, Աստծո ուզես համբերություն, որ դիմանաս այն ամենին, ինչը դու ի վիճակի չես փոխելու, բայց ամենակարևորն էլ դու ուզես իմաստնություն, որ հետ երկուս իրարից տարբերես, իմ կոչը դրա մասին էր, մենք իմաստնություն չունեցանք, ուրեմն, իմաստնություն չունեցանք, բայց փաստ էր, որ մենք ուժ ունեցանք, 15 օրից ավել, ոչ մի մետր ավել չի եկել թուրքը, ուրեմն մենք ուժեղ էինք, չէ, բայց այդ ուժը խնայել էր պետք, որտեղ այդ ուժը միայն ոգին չէր, այդ ուժը սնել էր պետք, այդ ուժին տիրություն էր պետք անել, ոչ թե հույսներս դնեինք 18 տարեկանի քաջության վրա, քաջաբար զոհվելու վրա, չի կարելի, մենք ավելորդ գլուխներ չունեինք ճարտել, իմաստնություն չունեցան, պարտվել է քաղաքական էլիտա, ռազմաքաղաքական էլիտա, իրենք են պարտվել։ Պատասխանատուններ կան, ընդունում են իրենց պատասխանատվությունը։ Ինչ եք կարծում, ընդունում են։ Ձեզ հարցը հեշտ դե, չէ՞ տալը։ Հիմա ես եմ հարցնում, ձեր կարծիքով ընդունում են։ Չգիտեմ։ Ես գիտեմ, որ ես այս կամերան չեմ կարող աշխատացնել, քիթը չեմ խոթելու այնտեղ։ Ինչի եմ ես քիթը խոթում այնտեղ, որտեղ մի բան չեմ հասկանում։ Ես չեմ հասկանում դրանից,
ցավոք սրտի այսպես է բայց ես խորապես համոզված եմ որ մենք չենք բարձրացել բայց ոնց եղավ որ 1000 տարի իմաստնություն ենք ունեցել առանց պետության դիմանալու մնալու պահպանելու մեր լեզուն մեր ամեն ինչը ու հանկարծ իմաստնությունը ես կորցնում եք ինչպես չգիտեմ շատ դժվար ժամանակներ են բայց ես վստահ եմ որ սա ամենադժվարը չէ աստված չանի ավելի դժվարը կա բայց կարծում եմ որ մենք պետք է ուժ գտնենք մեր մեջ մեր ներսը նայելու ազնվոր են նայում մեր ներսը ինչ չես կարող սա չեմ կարող ինչ կարող ես ձև մի արա թե չես կարող ու մի արա ուրիշ ձև չկա ես իմ գործը գիտեմ ես իմ գործը անում եմ ես հիմա եմ հենց այսօրվա մասին բեմադրություն եմ անում ուսանողներիս հետ ուսանողներս ոգևորված են ոգևորված են իսկ ինձ համար հիմա կարևոր է այդ ոգևորությունը չկորցնել այդ երիտասարդությանը չկորցնել ես ուրիշ միսիա չունեմ պարզապես ուզում եմ ներողություն խնդրել ինձանից հետո եկած ծերնդին որ ինչու՞ չէ չկարողացանք ապահովել խաղաղությունը մեր ձեռում նորից թողեցինք իրանց վզի չկվաշարեցինք մեղավորիք բոլորս ես իմ տեղում դուք ձեր տեղում են մեկը են մի տեղում ես ինչ գիտեմ բայց պետք է ազնվորեն խոստովանել սա նամուս ունենալ խոստովանել ու որոշում կայացնել լուրջ որոշում կայացնել չի կարճած լինել ինչ-որ դատարկ իդեաներից ոչ մի նշանակություն չունի։